Ողջույն միամիտ հայ ժողովրդին։ Այո, միամիտ հայ ժողովուրդ։ Ձեզ թվում է դուք շատ աչքաբաց եք, ամեն ինչ տեսնում եք, լսում եք, բայց միամիտ եք, այնքան շատ շուտ եք հավատում ամեն ինչի։ Միակ մարդուն, որ պետք է հավատայիք, դա ես եմ, այն էլ չեք ցանկանում հավատալ։ Դուք ասում էիք, որ ով փոխարինի Նիկոլին։ Իսկ ես 25 տարի այստեղ եմ, միշտ ասել եմ, որ պատրաստ եմ նախագահ աշխատել։ 8 տարի էլ ասում եմ, պատրաստ եմ վարչապետ լինել ու ծառայել ձեզ, հայ ժողովրդին։ Իսկ դուք անդադ նույն բանը կրկնում եք։ Բա ով փոխարինի Նիկոլին։ Այ մարդ, ես այստեղ եմ, դե պահանջեք թող հանձնի իշխանությունը ինձ, որպեսզի առանց պրոբլեմների ապրեք, որպեսզի հզոր հայրենիք ունենաք։ Ոչ թե հզոր, այլ ամենահզոր երկիր դարձած հայրենիք ունենաք, որը կպաշտպանի և հայ ժողովրդի շահերը, և աշխարհի բոլոր ազնիվ մարդկանց իրավունքները ու շահերը։ Բազմիցս ասել եմ, եթե Նիկոլը հանձնի իշխանությունը ինձ, ես առանց պատերազմի հետ կվերադարձնեմ Արցախը, Նախիջևանը, Կարսը, Արտահանը, Արդվինը, Օլթին, Սուրմալու գավառը Արարատ լեռով։ Սրանք ժամանակին եղել են Արևելյան Հայաստանի կազմում։ Դրա համար առանձնացնում եմ, որ դուք լավ իմանաք, Արևմտյան Հայաստանի կազմի մեջ չմտցնեք։ Արևմտյան Հայաստանը, Կիլիկյան Հայաստանը և մնացածը։ Կրկնում եմ, առանց պատերազմի։ Իսկ դրա համար հարկավոր է մեծ փողեր աշխատել։ Խոսքը տասնյակ հարյուրավոր միլիարդ դոլարների մասին է։ Այո, ինչու ոչ, նույնիսկ տրիլիոն դոլարի մասին է։ Դրա համար ես անհրաժեշտ գիտելիքները ունեմ։ Ինձ պետք է դրան հասնելու համար իշխանություն, վարկեր և Աստծո օգնությունը։ Իշխանությունը դա Նիկոլի ձեռքերում է, հեշտությամբ կարող է հանձնել ինձ ու հանգիստ ապրել։ Վարկերը ինձ կտրամադրեն, արդեն այժմ շատ երկրներում գիտեն, որ ես ազնվագույն մարդ եմ, որը փողի, աթոռի կռիվ չի անում, այլ ցանկանում է, որ և իր ժողովուրդը առանց պրոբլեմների ապրի, և աշխարհի բոլոր մարդիկ։ Նիկոլ, դու էլ ասում էիր, որ իշխանությունը կհանձնես ժողովրդին, որ ժողովրդից վերցրել ես, ժողովրդին կհանձնես։ Դե հանձնի, հանձնի, ինձ հանձնելով իշխանությունը, դու այն հանձնում ես ժողովրդին։ Դու լավ գիտես, որ ես չեմ թալանելու, չեմ գողանալու, կաշառք չեմ վերցնելու, օրենքները չեմ խախտելու։ Նույնիսկ գիտես, որ քո անվտանգությունն էլ 100% ապահովելու եմ։ Ինչու ես սրան նրան լսում, ինչու ես կրակի հետ խաղանում, եղբայր։ Հիմա ժողովուրդը ինձ կմեղադրի, որ քեզ եղբայր ասեցի։ Բա ինչ անեմ, բոլորն էլ եղբայրներ են։ Վերջը վերջը, եթե դու իշխանությունը հանձնում ես ինձ, ուրեմն եղբայր ես դառնում, որտեղ դու ինձ հնարավորություն ես տալիս իմ հայրենիքը փրկել կործանումից, դարձնել երկրագնդի ամենահզոր երկիրը։ Ինչ ես ուզում էլ։ Աստված միշտ նավակը ուղարկում է քո մոտ, որ դու նստես այդ նավակը փրկվես, բայց դու չտեսնելու տեղ ես դնում։ Խոսքը այն նավակի մասին է, որ մոտենում է խեղդվողին երեք անգամ, խեղդվողը չի օգտվում այդ նավակից, ասում է՝ Աստված ինձ կօգնի։ Այ մարդը հետո որ խեղդվում է, ասում է՝ Աստված, բա ինչու ինձ չօգնեցիր։ Աստված ասում է՝ երեք անգամ նավակն ուղարկեցի քո մոտ, դու չօգտվեցիր։ Հիմա էլ Աստված ինձ ուղարկել է, որ օգնեմ, Նիկոլ, հայ ժողովրդին, քեզ։ Մի քանի օր առաջ ընկերս ասում է, բա դու որ այդքան աստվածահավատ ես, այդքան որ քո ձայնը լսում է Աստված, ինչու չես օգնում հայ ժողովրդին։ Այ ցավը տանեմ, ախր ես էլ ասեցի, Աստված հո չի իջնելու, որ մեր տեղ հայ ժողովրդին օգնի, մեծ փողերը աշխատի, ազատագրի մեր տարածքները։ Աստված ինձ է ուղարկել, որ ես այդ ծառայությունները կատարեմ հայ ժողովրդի համար, մարդկության համար։ Թե չէ, հո Աստված չի դնելու մեր փոխարեն այդ գումարներն աշխատի, հզոր բանակ ստեղծի։ Ես այստեղ եմ, ժողովուրդ։ Ես այստեղ եմ, աշխարհի ազնիվ մարդիկ։ Միակ մարդը, պատմության ընթացքում գոյություն ունեցող միակ մարդը, ով ցանկանում է, որ աշխարհի բոլոր մարդիկ լավ ապրեն, քանի որ գիտակցում է։ Միայն այդ դեպքում հայ ժողովուրդը պրոբլեմ չի ունենա։ Իր երեխաները, հայ երեխաները պրոբլեմ չեն ունենա։ Միայն այդ այն դեպքում կլինի, երբ բոլորը կցանկանան, որ աշխարհի բոլոր մարդիկ լավ ապրեն։ Մի ժողովրդի լավ ապրելով, մի մարդու լավ ապրելով երբեք կյանքը չի փոխվի։ Պետք է սթափվել, հայ ժողովուրդ։ Նիկոլ, դու էլ վճռականություն ցուցաբերի, հերիք է սրան նրան լսես։ Հիշիր Ինդիրա Գանդիին, որ իր թիկնապահները սպանեցին։ Հիշիր Անվար Սադատին, որ շքերթի ժամանակ իր զինվորականը սպանեց, գնդակահարեց ուղղակի։ Հիշիր Քենեդիին, որին իր թիկնապահն է փաստորեն հետևից կրակել գլխին ու սպանել։ Հիշիր Կադաֆին, ում ծեծելով սպանեցին, ով ծառայում էր իր ժողովրդին, ով փաստորեն Լիբիայում Կադաֆիի ժամանակ կիսակոմունիզմ է եղել, ամեն ինչ էժան է եղել։ Բայց չգնահատեցին։ Սադամ Հուսեյնին հիշիր։ Դու այս մարդկանց հետ համեմատած շատ, շատ փոքր մարդ ես։ Եղբայր, բայց դու կարող ես մեծանալ, եթե իշխանությունը հանձնես ինձ։ Հա, երկրորդ անգամ ես քեզ եղբայր անվանեցի։ Չգիտեմ, ոչ թե անկախ ինձանից խոստովանում եմ, որ եղբայր անվանեցի։ Չէ, եղբայր, դու ինձ հիմա եղբայր չես։ Եղբայր կլինես այն ժամանակ, երբ իշխանությունը հանձնես ինձ, որը ինձ հետ ծառայելու է հայ ժողովրդին ու առաջավոր մարդկությանը։ Այնպես որ եւս մեկ անգամ պահանջում եմ, ժողովուրդ, որ դուք պահանջեք Նիկոլից, որ նա իշխանությունը հանձնի ինձ։ Նիկոլ, դու էլ խելքի արի, բավական է։ Վճռականություն ձեռք բեր ու հանձնիր իշխանությունը, հանգիստ ապրի։ Դու համոզված ես, որ ես իմ խոսքի տերը լինելու եմ։ Ես գիտեմ, դու գիտես, որ ես չեմ կարող խաբել։ Ես չեմ կարող խաբելով իշխանության գալ, թեկուզ քեզ։ Նույնիսկ ես թուրքին չեմ խաբի, եթե խոսք տվեցի, պետք է խոսքիս տերը լինեմ։ Դե վճռականություն ցուցաբերիր ու հանձնի ինձ, ես այստեղ եմ, քու կողքին եմ համարյա։ Տեր Աստված, օգնի, որ Հայաստանը դառնա երկրագնդի ամենահզոր երկիրը եւ կարգ ու կանոն հաստատի երկրագնդի վրա, պաշտպանի երկրագնդի բոլոր ազնիվ մարդկանց իրավունքները։